Շնորհակալություն։ Երեք հարց, առաջին հարցը կոմիտեն ստեղծվել է մոտ 4 տարի առաջ, 21 թվականին, եւ հիմնական խնդիրը, եթե չեմ սխալվում, կոռուպցիայի դեմ պայքարն է։ Ձեր գնահատմամբ Հայաստանը այսօր կոռուպցիայի ինչ աստիճանի վրա է, ես նկատի ունեմ ձեր գնահատականը, ոչ թե միջազգային ինչ-որ աղյուսակների գնահատական։ Ձեր կարծիքով Հայաստանում առկա իրավիճակը նպաստավոր է, որ օտարերկրյա խոշոր ընկերությունները դիտարկելով հայաստանյան կոռուպցիոն իրավիճակը Հայաստանում խոշոր ներդրումներ անեն։ Ձեր կարծիքը եւ դուք օրինակ 2025 թվականին առաջարկներ ներկայացրել եք կառավարությանը, թե ինչ է պետք անել, որ այս կոռուպցիոն երևույթները հնարավորին չափ նվազեն։ Ձեր դիտարկումները ինձ այս պահն է հետաքրքիր։ Դուք վերլուծություն ունեք, թե կառույցը կամ կառույցի ինչ-որ աշխատակից ինչ պատճառով է կամ ինչ հանգամանքներից ելնելով է գնում այդ քայլերին։ Այն անձնական պահը, որ ագահ է, հեսա մի կողմ ենք դնում, ընդհանուր մարդը պաշտոնյան պաշտպանված է ավելի հարուստ մարդկանց գայթակղիչ առաջարկներից, թե ոչ։ Եվ խոսեցիք ապօրինի հարստացման մասին ու նշեցիք, որ եթե օտարերկրյա ձեր գործընկերները չեն համագործակցում, ապա պայքարը կամ այդ խնդրով զբաղվելը դժվար է։ Կարող եք ասել, կա համագործակցության դեպքեր եւ որ երկրներն են հատկապես, որ չեն ցանկանում այդ ուղղությամբ համագործակցել եւ այսպես ասեմ, ընդհանրական տեսակետ կա եւ մամուլում էլ այսպես, որ հակակոռուպցիոն կոմիտեն ավելի շատ կամ գրեթե հիմնականում ուշադրություն է դարձնում նախկին պաշտոնյաների ապօրինի հարստացումներին եւ չի նկատում գործող պաշտոնյաների հարստացումներին։ Դուք օրինակ ուսումնասիրում եք գործող պաշտոնյաները թանկարժեք հագուստ, որ կրում են, ինչ միջոցներով են կրում, հետաքրքրվում եք, ասենք, եթե բաճկոն, ասենք, $100,000 գերազանցում է, դա նվեր է, թե կարելի է այդ նվերը ընդունել, հանրությանը հետաքրքրող տեսակետ է։ Ինչու է հակակոռուպցիոն կոմիտեի ուշադրությունը գրավում ոչ թե գործող պաշտոնյան, այլ նախկին պաշտոնյան։ Խնդրեմ, պարոն Աղբեջյան։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Սկսենք սկզբից կոռուպցիայի չափելիության հետ կապված ձեր հարցադրմանը։ Այդ մասով կարող եմ ասել միջազգային մի շարք կառույցներ կան, որոնք գնահատում են կոռուպցիայի ինդեքսը Հայաստանի Հանրապետությունում։ Մենք առանձին այդ մասով ուսումնասիրություններ եւ ըստ էության վիճակագրություն բալային չունենք, բայց կարող ենք ասել, որ բացահայտման առումով ունենք դրական դինամիկա եւ ըստ էության նաեւ համակարգային պայքար կոռուպցիոն երևույթների դեմ։ Այսինքն նույնիսկ գերատեսչությունները իրենց ներսում ստեղծել են հակակոռուպցիոն վարչություններ, կոռուպցիայի դեմ պայքարի հատուկ ստորաբաժանումներ, որոնք պայքարում են կոռուպցիոն երևույթների դեմ եւ այդպիսիք հայտնաբերելու դեպքում նաեւ հանցագործության մասին հաղորդումներ են ներկայացնում հակակոռուպցիոն կոմիտեին։ Այս առումով կարող եմ ասել, որ ունենք բացահայտման տեսանկյունից դրական դինամիկա, ինչը ոչ թե խոսում է կոռուպցիոն երևույթների, կոռուպցիոն հանցագործությունների աճի մասին, այլ բացահայտման ուղղությամբ կատարված մեծածավալ աշխատանքների մասին։ Եվ հաջորդիվ անդրադարձ կատարելով ձեր այն հարցադրմանը, թե արդյոք հակակոռուպցիոն կոմիտեն պայքար է մղում բացառապես նախկին պաշտոնյաների նկատմամբ,
ըստ էության այդ պնդումների հետ համաձայն չեմ, քանի որ թվարկված նաև հետապնդումները, քերական հետապնդումները մեծամասամբ ըստ էության վերաբերելի են գործող պաշտոնյաներին, ոչ թե նախկին պաշտոնյաներին, տոկոսային հարաբերությամբ այս բանը չեմ կարող նշել, սակայն հակակոռուպցիոն կոմիտեում այս բանին եւս իրականացում են մի շարք ստուգողական գործողություններ, որոնց թիրախում ոչ թե նախկին պաշտոնյաներն են, այլ գործող պաշտոնյաներն են։ Ինչ վերաբերում է թե հակակոռուպցիոն կոմիտեն կառավարությանը ըստ էության ինչ տվյալներ է ներկայացրել, որպեսզի բացառենք կոռուպցիոն երևույթները, ես իմ հաշվետվության մեջ նշեցի, որ մենք շուրջ 120 միջնորդագրեր ենք ներկայացրել պետական եւ տեղական մարմիններին։ Այդ միջնորդագրերի էությունը կայանում է նրանում, որ երբ որ մենք քերական վարույթներով հայտնաբերում ենք հանցագործությանը ծնող պատճառներ եւ պայմաններ եւ տեսնում ենք, որ այդ պատճառները եւ պայմանները պետք է վերացվեն, դրանք շարադրում ենք քերատատավարական այդ փաստաթղթում, միջնորդագրում եւ հասցեագրում ենք կոնկրետ պետական եւ տեղական մարմիններին ու ակնկալում ենք մեկ ամսյա ժամկետում նաեւ նրանցից համապատասխան քայլեր եւ այդ քայլերի ուղղությամբ կատարված աշխատանքների վերաբերյալ գրավոր իրազեկում նաեւ նախաձեռնող մարմնին, սույն դեպքում հակակոռուպցիոն կոմիտեին։ Այս միջնորդագրերի էությունը հենց կայանում է դրանում, որ մենք հետագայում բացառենք կոռուպցիոն բնույթի հանցագործությունների կատարումը, թվաքանակի ավելացումը եւ այդ պայմանները, որոնք նպաստավոր կարող են հանդիսանալ կոռուպցիայի զարգացման տարածման համար, որպեսզի պետական եւ տեղական մարմինների կողմից դրանք բացառվեն։ Ըստ էության այսքանը, շնորհակալություն։ Արձագանք ունեք։ Ես ուղղակի կխնդրեի, ես խոսում եի ոչ թե ինչ-որ կատարված կաշառքի կամ չգիտեմ ինչ-որ դեպքերի մասին, այլ այդ հարստացման մասին, ապօրինի հարստացման մասին էի ուզում շեշտադրեմ։ Եթե այդ մասին դիտարկում ունեք, խնդրեմ ասեք, եւ դուք ասեցիք, որ թեժ գիծը գործարկվել է, ակտիվ աշխատում է, թե չի աշխատում, դեռ ուղղակի հետաքրքիր է ինչ հանրությունը ինչպես է վերաբերվում այդ թեժ գծերին եւ արդյոք արժեքավոր եւ այնպիսի տեղեկություններ եք թեժ գծով ստացել, որը օգնել է բացահայտել լուրջ հանցագործություն։ Շնորհակալ եմ։ Իմ պատասխանը վերաբերում էր ոչ միայն կաշառքի դեպքերին, այլ նաև ապօրինի հարստացմանը։ Մենք ապօրինի հարստացման դեպքերով ունենք բազմաթիվ ստուգողական գործողություններ, նաև նախաձեռնված վարույթներ, որոնցով անցնում են նաև գործող պաշտոնյաներ, բայց հասկանալի պատճառներով այդ մասին չեմ կարող մանրամասներ ներկայացնել։ Ինչ վերաբերում է թեժկից ծառայությանը, որը ստեղծվել է 2025 թվականի ընթացքում, մենք յուրաքանչյուր ամսվա կտրվածքով ստանում ենք հարյուրավոր հեռախոսազանգեր եւ երաշխավորում ենք հեռախոսազանգ կատարողի գաղտնիությունը, եթե նա այդպիսի ցանկություն է հայտնում, ընդ որում ունենք նաեւ քերական վարույթներ, որոնք նախաձեռնվել են թեժկից ծառայությանը կատարված հեռախոսազանգերի ստուգողական գործողությունների արդյունքում։ Այսինքն դա որպես նորամուծություն ըստ էության մենք գնահատում ենք էֆեկտիվ եւ ներկայում եւս ամենօրյա ռեժիմով այդպիսի հեռախոսազանգեր ստանում ենք։ Այլ հարցեր, ես հետո ունեք